Ընդհանան, ցավոք սրտի մենք այնքանով որքան ենք տեղյակ ենք բանակցային գործընթացից, չենք տեսնում այդ քայլերը, որոնք որ կարվեին կամ արվում են մեր իշխանությունների կողմից։ Իմ տպավորությունն է, որ իրականում իշխանությունը անկեղծ չէ ժողովրդի հետ, այսինքն հարց է առաջանում և գոյության իրավունք ունի այդ հարցը, թե արդյոք իշխանությունները բանակցային գործընթացի վերաբերյալ անկեղծ են ժողովրդի հետ։ Մենք ականատես ենք եղել, որ իշխանությունը կարևորագույն հարցերի շուրջ գաղտնի որոշումներ, թաքուն որոշումներ է կայացնում, որոնք էլ հենց միշտ հակասության մեջ են մտնում հենց իրենց իսկ հայտարարությունների հետ։ Պարոն Աբովյան, կուզենամ դուք անդրադառնաք այս գոյություն ունենալու իրավունք ունեցող հարցին, արդյոք իշխանությունը անկեղծ է ժողովրդի հետ և արդյոք ժողովուրդը տեղյակ է հենց բուն բանակցային գործընթացից, որ տեղի է ունենում այսօր Մոսկվայում, Բրյուսելում և ընդհանրապես։ Շնորհակալություն հարցի համար, շնորհակալություն հրավերի համար։ Ես կիսում եմ պան Մելիքյանի կարծիքը և մինչ բուն պատասխանին անցնելը, պարզապես մի պուճուրի հավելում, տեսեք, մեզ փորձում են և սա իրականում թե հանրային խնդիր է, թե գոյաբանական խնդիր է, ինչու ոչ, թե հոգեբանական ցանկանակ խնդիրը, մեզ հա փորձում են համուզել, որ կամ ինչ-որ մեկն է մեր տեղը որոշել արդեն և ոչ մի բան փոփոխության ենթակա չի և իշխանությունները ընդամենը հասած ստիպված ինչ-որ քայլեր են անում, մյուս կողմից էլ մեզ փորձում են համուզել, որ մենք այնքան թույլ ենք, որ մենք ուզենանք են, ոչ մի բան չեն կարա անենք։ Երկու թեզն էլ սուտ են, ընդ որում ակնհայտ սուտ են և կարծում եմ, որ իմ գործընկերներս և առհասարակ յուրաքանչյուր մարդով այս կամ այն առումով մի քիչ սենց խորացած է քաղաքականության մեջ, ներքին շարժերի մեջ, ինքը դա շատ լավ հասկանում է։ Ինչի համար, կարծում եմ ես էլ կասեմ, գործընկերներս էլ կասեմ։ Ինչ վերաբերվում է վստահության, այո, միանգամայն ճիշտ եք, ես այսօր կփորձեմ մի քիչ սենց հերվանամ զուտ քաղաքական, հա, գնահատականներից պարզապես մեխանիզմները։ Տեսեք, երբ որ քաղաքական ուժը ինչ-որ մի բան ասում է, հետո իր ասածը չի կատարում, օրինակ, մենք գիտենք, որ մինչև Չարաբաստիկ նոյեմբերի 9-ի, հա, գիշեր լույս 10-ի, հա, մինչև այդ կետը ինչ էր ասվում, իշխանությունները մշտապես ասում են, որ իրենք բաց են, յուրաքանչյուր որոշում քննարկվելու է հասարակության հետ, բոլոր որոշումները իրենք հանվելու են քննարկման, նույնիսկ եթե չեմ սխալվում, խոսքը գնում էր, որ նույնիսկ եթե ինչ-որ որոշումներ լինեն, իրենք հանրաքվեն, կդրվեն, մի խոսքով հա տպավորություն էր ստեղծվում, որ հասարակությունը խափված չի լինի, ինքը տեղյակ կլինի պրոցեսներից և ինքնա որոշելու, և մենք նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը տեսանք, որ դա տենց չի, մեզ բոլորից բերեցին փաստի առաջ կանգնացրեցին, ընդ որում վերջում էլ ասացին հետևյալը, որ տարբերակ չկար, ժամանակ չկար, տարբերակ չկար և այլն։ Այո, միանգամայն ձեզ հետ համաձայն եմ։ Առաջինը, դա իմիջիալը սա ոչ միայն այս իշխանությանն ա վերաբերվում, այլ նաև այն քաղաքական միավորներին, որոնք հետագայում կգան իշխանության, որ միայն և միայն բաց երկխոսությունը, որքան էլ դառը լինի ճշմարտությունը, ճշմարտությունը ոչ թե մանիպուլյացիան, շատ կարևոր են գծել ճշմարտությունը և մանիպուլյացիան, որովհետև հաճախակի իշխանությունների կողմից ճշմարտություն արտահայտած ինքը մանիպուլյացիայի ենթարկվում, որքան էլ ծանր լինի, պետք է ճշմարտությունը ասել։ Մի անգամայն ես ձեզ հետ համաձայն եմ, ես համոզված եմ, որ այստեղ բանախոսներից գրեթե բոլորը և առհասարակ վերլուծական համայնք, այսպես կոչենք, Հայաստանի Հանրապետության փաստացի տվյալ չունի, թե այսօր ինչ է կատարվում։ Մենք ստիպված ենք ռուսական, ամերիկյան, եվրոպական, ցավով եմ ասում, թուրքական, ադրբեջանական, հա, ինչ-որ աղբյուրների ծնվել, չնայած թուրքական, ադրբեջանական աղբյուրները մեզ համար վստահելի աղբյուր չեն ու չեն կարա լինեն, բայց այնուամենայնիվ ստիպված ենք սնվել և եզրակացություններ անել, հենվելով քաղաքագիտական կամ տարածաշրջանային զարգացումների տրամաբանությանը, բայց բուն իշխանություններից մենք չենք ստանում այսօր, և ոչ միայն մենք, այլ հասարակ քաղաքացին, դե լավ, ենթադրենք
մարդիկ վերլուծաբան չեն, չէ՞, բազմապես քաղաքացի են, որոնք հետաքրքրված են, հա, կլինի Հայաստան, թե չլինի, կլինի Արցախ, թե չլինի, ինչի հիման վրա իրանք պետք է հենվեն։ Հասկանում են, որ օպոնենտները կարող են ասեն, չէ, մենք տեսեք, մենք բացառապես բաց ենք հասարակության հետ։ Մահաց, շատ պարս հարց, եթե բաց եք հասարակության հետ, եթե կոպիտ ասես թաքցնելու բան չկա, խնդրում ենք հստակ պատասխանեք, որ ուղով եք տանում բանակցությունները, ձեր տեսլականը, հիմքը, հենքը։ Նախոր բանախոսը շատ ճիշտ բան ասեց, բանակցություններից առաջ դու պետք է քո համար հիմքը ազդ, դու ուր ես գնում, ինչ ես խոսում, եթե դու գնում ես լսելու միայն, քեզ ինչ են ասելու, հա, դա բանակցություն չի, կներեք 1000 անգամ, դա բանակցություն չի։ Ինչ վերաբերվում է հասարակության կողմից վստահության, ապա միանշանակ կարող եմ պնդել, որ նույնիսկ այն մարդիկ, որոնք առայժմ սատարում են ներկայ իշխանությանը, իրենք էլ ունեն խնդիր տեղեկության ճշգրտության, իրենք էլ ունեն, և իրենք բնավ դա չեն թաքցնում, իրենք պարզապես ասում են հետևյալը, որ դե հիմա ինչ ուզում ալ լինի, մեկա լավ է, թող սենց եմ, թող իշխանական քաղաքականություն առաջ գնա։ Խորքային խնդիրը, դուք շատ կարևոր հարց տվեցիք, վստահության, եթե չկա վստահություն, հա, կոմունիկացվելու նույնիսկ, մենք ինչ կոմունիկացիոն գործիքակազմ ունենք այսօր, իշխանությունը, հա, սա քննադատություն չի, սա ընդամենը արծարծում է այն ճշմարտության, որը կա, դուրս է գալիս, ասում է, դե մենք կանենք ամեն ինչ, որ լավ լինի, կներեք, կենացային մակարդակի քաղաքականությունը, կենացային մակարդակի կոմունիկացվելը պետք է դուրս գա, պետք է դուրս գա առհասարակ, թե քաղաքական միջավայրից, թե հանրային ընկալման միջավայրից, որովհետև եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեղյակ չեն գործընթացներին, ապա դա վերում է, բերելու է և բերել է ներքին խորքային ցնցումների, շատ պարզ պատճառով, այսօր մենք չենք նստել և պարզապես քննարկում ենք հեռավոր երկրի, երկրում տեղի ունեցող գործընթացները, հաճախակի չենք ասում դա, բայց ես ստիպված եմ այսօր օգտագործելով առիթը ասել, որ այսօր գոյաբանական խնդիր է պարզապես, թե երկրի առջև կանգնած, թե առհասարակ հայ ազգի, չպետք է վախենալ դա ասել, այո, գոյաբանական խնդիր։ Հիմա եթե իշխանությունը ասում է, ես ունեմ մեխանիզմ լուծելու, բացի ամպագորգոր ինչ-որ հայտարություններից խաղաղության դարաշրջան բան և այլն սենց մանիպուլատիվ ինչ-որ խոսքերից, ո՞ր է այդ մեխանիզմը, ինչով, կներեք, ստիպված եմ ասել, մեզ ինչ են ասում, ասում են, դուք մի մտածեք, մենք սաղ կանենք ու բոլորս կլինեն չաղո բախտավոր, կներեք, սա անընդունելի ձևաչափ է և ցավով եմ ստիպված արձանագրել, որ բացի կոմունիկացվելու խնդրից, հա, այսօրվա իշխանությունը, դուք ներս գա, թե չէ, իրանք են այսօր իշխանությունը, իրանք են հանդիպումների գնում, իրանք են բանակցում կամ չեն բանակցում, չգիտեմ, տեսեք, բայց բացի կոմունիկացվելուց մենք խնդիր ունենք նաև տեղեկության ճշգրտություն, ինչքան և ինչ պետք է լինի, որ քաղաքացին հավատա իշխանության խոսքերին նոյեմբերի 9-ից հետո, երբ որ միջև նոյեմբերի 9-ը մի բան էր ասում նոյեմբերի 9-ին, մի բան եղավ նոյեմբերի 9-ից հետո, ուրիշ բան եղավ, և որպես օրինակ, տեսեք, մենք շատ լավ գիտենք, որ գրեթե ամեն շաբաթյա ռեժիմով թուրք-ադրբեջանական օկուպացիոն զորքերը սադրանքներ են իրականացնում Հայաստանի սահմաններում, Արցախի օկուպացված տարածքներից, դուք նկատել եք, որ առաջին արձագանքը հանրայինն է, առաջին արձագանքը հանրայինն է գնում, ճնշում է գործադրվում, նոր հետո ՊՆ-ի օրինակ չգնա մամլոց առայությունը կամ կառավարության մամլոց առայությունը սկսում է արձագանքել, պետք է հակառակ պրոցես լինի, մենք չպետք է ստիպենք իրանք, որ իրանք մեզ ասեն, թե ինչ է կատարում, իսկ մենք ստիպում ենք, ստիպված ենք,